Գավառի կենտրոնական հրապարակում այս օրերին ակտիվ շինարարական աշխատանքներ են ընթանում։ Կառուցվում է հրապարակի շատրվանային համակարգը։ Աշխատանքները մեկնարկել են նոյեմբերի սկզբից։ Այժմ իրականացվում է ջրավազանի ջրամեկուսացման աշխատանքները, որից հետո կտեղադրվեն շատրվանային համակարգի մնացած տեխնիկական մասերը, որը արդեն ձեռք է բերվել համայնքի կողմից։ Աշխատանքները իրականացվում է սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում, որտեղ պետության ֆինանսավորումը կազմում է շուրջ 45%-ը, իսկ 55% կազմում է համայնքի ներդրումը։ Շատրվանային համակարգի կառուցման ծրագրի արժեքը կազմում է 278 միլիոն 235 հազար դրամ։ Աշխատանքներն իրականացվում են Գավառի 2024 թվականի սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում։ Կատարվում է առաջնային փուլով շինհրապարակի տարածքի փակման աշխատանքներ, անվտանգությունից ելնելով։ Երկրորդ փուլը կատարվել է մասամբ ջրավազանի քանդման աշխատանքներ եւ տարածքի բրուշատկային հատվածի ապամոնտաժում եւ բազալտե սալերի ապամոնտաժում, որը որ կատարվելու է եւս մոնտաժման, համարակալվում է։ Շինարարական նախագծով նախատեսված է կառուցել երգող, պարող, դինամիկ լուսավորությամբ շատրվանային համակարգ, համապատասխան խողովակաշարերով, լուսավորությամբ, պոմպերով, ջրաշիթերով եւ ընդհանուր կառավարման համակարգով։ Աշխատանքները նախատեսված է ավարտել 2025-ի ամռանը։ Ջրավազանի հատակային բետոնացումն է կատարվելու եւ ապամոնտաժված սալերի, բազալտային սալերի վերականգնումը։ Դրանից հետո նախաձեռնված է, որպեսզի կատարվի արդեն տեխնիկական սենյակի իրականացում ու հաջորդիվ նախատեսված է մալուխային լարերի անցկացում եւ շատրվանային համակարգի իրականացում արդեն։ Շատրվանային համակարգի կառուցմամբ ամբողջությամբ ավարտվում է հրապարակի հիմնանորոգումը, որը հնարավորություն կտա ավելի հետաքրքիր կազմակերպելու բնակիչների ժամանցը եւ քաղաքը զբոսաշրջային տեսանկյունից ավելի գրավիչ կլինի։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։